Այսօր վաղ առավոտից մինչև երեկո ոստիկանության հատուկ ջոկատայինները խուզարկել են ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ, հանրապետական նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի տունը։ Գործարարը չգիտի, թե իրավապահները ինչ են փնտրում իր տանը, նա հորդորել է հարցնել նրան, ով պատվերն իջեցրել է։ Թե ինչ են ձերբակալում եւ չեն ձերբակալել երկու։ Դուք ազատ եք, իզու տեղը մի կան։ Այդ գնացեք Արմեն եւ Դիկողոսյան ու Արմեն Նիկոսյան այդ մատնաչափից դեր։ Ֆեդերացիայի հետ է կապված բան։ Միոթը, ներս մի եկեք, սա սեփականությունը դուք։ Ինչու շարունակում է խոզարկությունը։ Ինչ որ բան գտել են խոզարկում։ Հա, մի հատ է բանը, սու 35 սաբանոթ են գտենք տափիր, մի հատ 90 տանկ։ Ինքանատեր մետրո բեմբե։ Անհրաժեշտ է ավելի չարաշահումները, որ ձեր արձունների հետ կապված։ Ձեր արձան հետ կապված չարաշահումները։ Հա, բերեք, այսօր երեկոյան ամեն ինչ կլսեմ։ Դեկտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը Հայդատի Ամերիկահայ ու Հայամետ լոբիստների տասնամյակների ջանքերն ավարտվեցին Միացյալ Նահանգների Սենատում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի միաձայն ընդունմամբ։ Այն արդեն 4-րդ անգամ ներկայացրեցին սենատորներ Ռոբերտ Մենենդեսն ու Թեդ Քրուզը։ Նախորդ 3 փորձերը խափանում էին այլ սենատորներ, որոնք Սպիտակ տան խնդրանքով վետո էին դնում բանաձևի վրա։ Բանաձևն ըստ Մենենդեսի նախատեսում է հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչում եւ հիշատակում, իսկ Քրուզի խոսքով սա ճշմարտության պահն է, որը շատ երկար ձգվեց։ Նշանավոր երկչուհի Շերը Թվիթերի իր էջում մեկնաբանել է Սենատում հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևի ընդունումը։ Օսկարակիր դերասանուհին նաև կադրեր է հրապարակել 1993-ին Հայաստանում Բեռնատար Օթանավով իր այցից, երբ երկրում նրա խոսքով ջուրը օրական 2 ժամով էին տալիս, ջերուցում չկար եւ ինքը Երևան մեկնեց կենսականորեն կարևոր պաշարներով։ Տեր Աստված օրհնի իր ամբողջ աշխարհի հայերին, գրել է լեգենդար երկչուհին։ Ամերիկյան հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանն էլ, որը նախորդ օրը սոցցանցերի իր 153 միլիոն հետևորդներին կոչ էր արել նամակներով ու զանգերով հեղեղել Սենատը, խնդրել ու պահանջել սենատորներից ճանաչել բանաձևը, այսօր միայն մեկ բառ է գրել. Ես, այո։ Նախագահ Դոնալդ Թրամփը պետք է հետևի Սենատի օրինակին եւ ճանաչի հայոց ցեղասպանությունը, բոլոր զոհերի, վերապրածների եւ միլիոնավոր հայ-ամերիկացիների անունից, որոնք այդքան պայքարել են այսօրվա համար։ Թվիթերում գրել է նախագահ Օբամայի նախկին ավագ խորհրդական ցեղասպանագետ Սամանտա Փաուերը։ Նա նաեւ նշել է. «Մարդիկ, որ սկսել եք լկտիաբար վերաբերվել պետական ծառայությանը, ծախսեք 30 վայրկյան ու տեսեք, թե ինչպես է սենատոր Մենենդեսը զսպում արցունքները, նախքան կավարտի ելույթը Սենատում»։ Նա տասնամյակներ է աշխատել, որպեսզի սատեղի ունենա։ Ազգային ժողովի նիստն այսօր սկսվել է խորհրդարանի նախագահ Արարատ Միրզոյանի ԱՄՆ Սենատի երախտագիտության խոսքերով հայոց ցեղասպանությունը ճանաչող եւ դատապարտող բանաձևը միաձայն ընդունելու համար։ Պատգամավորները հոտնկայս ծափերով ողջունել են ամերիկացի սենատորներին։ Թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանի խոսքով ԱՄՆ Սենատի կողմից հայոց ցեղասպանության բանաձևը միաձայն ընդունելը կապված է վերջին տարիներին ԱՄՆ-Թուրքիա հարաբերություններում մի շարք խնդիրների հետ։ Սիրիայի հետ կապված Թուրքիայի վարած քաղաքականությունը, խորացող ռուս-թուրքական հարաբերությունները ստիպեցին ԱՄՆ-ին վերանայել հարաբերությունները Թուրքիայի հետ, այսինքն տարածաշրջանում ուժերի վերադասավորությունը տեղի ունեցել, ինչի արդյունքում ԱՄՆ-ը վերջնական համարեց Թուրքիայի կողմից S-400 հակաօդային պաշտպանության կայանքների գնումը։ Ներկայացուցիչների պալատում հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև ընդունվելուց հետո Թուրքիան այդ ամենն իգիտություն չի ընդունել, ինչին հետևեց արդեն ԱՄՆ Սենատի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունումը միաձայն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի անունից գնահատանքի խոսքեր է ասել ԱՄՆ Սենատի բոլոր անդամներին, ամերիկահայությանը, բոլոր կառույցներին, անհատներին, որոնք ներդրում են ունեցել Սենատի որոշման կայացման գործում։ Նա շնորհավորել է հայությանը ճշմարտության պատմական հաղթանակի առիթով, ինչը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման նոր էջ է բացում, եւ այդ գործընթացը բերում է նոր մակարդակի։ Փաշինյանն ասել է, որ հայոց ցեղասպանության ճանաչումը մեզ համար նաեւ անվտանգային բաղադրիչ ունի։ Թուրքիայի ժխտողական քաղաքականությունն է ստիպում արձանագրել, որ այդ պետությունը շարունակում է սպառնալիք լինել հայ ժողովրդի եւ Հայաստանի համար, ասել է նա։ Այո, կարող է առաջին հայացքից տարօրինակ թվալ, որ ցեղասպանության զոհերը նաև արժանապատվության պաշտպանության խնդիր ունեն, բայց Թուրքիայի նախագահի այս տարի հայոց ցեղասպանության զոհերի վերաբերյալ արած անպարկեշտ եւ ցինիկ արտահայտությունները, այո, եկան ապացուցելու, որ նման պաշտպանության
անհրաժեշտություն կա։ Իսկ Թուրքիան Սենատի բանաձևի ընդունումը համարում է անպատասխանատու քայլ, որը երկարաժամկետ վնաս կհասցնի թուրք-ամերիկյան հարաբերություններին։ Թուրքիայի նախագահի ներկայացուցիչ Ֆահրեթին Ալթունը հայտարարել է, որ բանաձևը ոչ մի լավ բան չի բերի Թուրքիայի և ԱՄՆ-ի հարաբերություններին։ Կոնգրեսի անդամները պատասխանատվություն կկրեն երկու երկրների հարաբերությունների երկար ժամանակով վնասելու համար, գրել է նա Թվիթերում։ Սենատի բանաձևը ԱՄՆ նախագահի ստորագրման ենթակա չէ։ Facebook-յան գրառման մեջ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը նշել է, որ հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող 150 համարի բանաձևը այլևս անբեկանելի պատմական փաստ է, վերջնականը և ԱՄՆ նախագահի ստորագրման ենթակա չէ։ Ոչ մի հեղափոխություն Հայաստանում չի եղել, քանի որ հեղափոխության դեպքում փոխվում են սոցիալ-տնտեսական կարգը և քաղաքական ռեժիմի բնույթը, ինչը տեղի չի ունեցել։ Ռուս-հայկական Լազարյան ակումբի երրորդ նիստում ասել է ռուսաստանցի քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը։ Նրա խոսքով, եթե առաջ Հայաստանում կառավարելի դեմոկրատիայի փափուկ ավտորիտար ռեժիմ էր, ապա այժմ ըստ էության հաստատվել են անձնական իշխանության ռեժիմ։ Դա այն իրավիճակն է, երբ չեն աշխատում ինստիտուտները, այլ աշխատում է մի մարդ։ Առայժմ նախադրյալներ չեմ տեսնում, որ իրավիճակը կփոխվի։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը չի հիշում որևէ դեպք, երբ որևէ հարցով, որևէ գործով 7 դատավոր բացարք հայտնած լինի։ Սա աննախադեպ բան է և լավագույն ցուցիչն է, թե ինչ վիճակում է իրավակարգը Հայաստանում և ինչ հրաշալի դատաիրավական բարեփոխումներ են իրականացնում մեր օրվա իշխանությունները, ասել է երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարը, անդրադառնալով Քոչարյանի կալանքի հարցը քննող վերաքննիչի դատավոր Մխիթար Պապոյանի ինքնաբացարկին։ Քանի որ այս գործի վերաբերյալ այլևս ապացուցելու բան չկա, քանի որ դերևս մարդ չի մնացել, կարծում նաև դատավորների շրջանում, որ չհասկանա, որ սա բացարձակ ապօրինի, ոչ մի հիմք չունեցող կալանավորում է, դրա համար դատավորները չեն ուզում գլխացավանքի մեջ ընկնել և բացարձակ են վերցնում, որպեսզի այդ գործը չքննեն, որովհետև քննելիս կամ տինգնես հսկայական ճնշումների տակ և ստիպված լինես կայացնել ապօրինի որոշում, կամ երևի թե ավելի լավ է չքննես։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը չի համարում, որ երկրորդ նախագահի գործով դատարանների նկատմամբ տիրախավորումները նվազել են։ Մենք նույն հրետանու տակ ենք, ինչպես քաղաքական իշխանության կողմից, այնպես էլ ընդդիմադիրների։ Իշխանությունը ցանկանում է, որ մեր բոլոր դատավորները լինեն Արմեն Դանիելյանի և Անա Դանիբեկյանի, իսկ ընդդիմադիրներն ուզում են, որ դատական իշխանությունը լինի Ալեքսանդր Ազարյանի և Դավիթ Գրիգորյանի նման։ Վիկտոր Սողոմոնյանը նաև չի հիշում, որ վերջին տասնամյակներին միջնորդ կողմերից մեկը հայտարարել էր, թե ինչ-որ ադրբեջանական համայնք պետք է մասնակցի բանակցություններին։ Մենք մինչև հիմա լավ չենք պատկերացնում, թե որն է իշխանությունների կոնցեպտը, որով նրանք մասնակցում են բանակցություններին, ավելին նրանք ասում են, որ բանակցություններ չկան, ասել է նա։ Այսօր հրապարակվել է, ես ամենայն դեպս այսօր եմ տեսել Մամեդյարովի հարցազրույցը ադրբեջանական հերոստանկերություններից մեկին, որտեղ պնդումներ կան, որոնք անհապաղ հերքման կարիք ունեն։ Եթե այդ հերքումները չեն հետևում արագ, ուրեմն մենք պետք է ենթադրենք, որ Մամեդյարովը ինչ որ ասում է, ճիշտ է ասում։ Իսկ այնտեղ խոսք է գնում, որ քննարկվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Հիմա այս հարցերը և ընդհանրապես կարգավորման մեր կոնցեպտը պարզաբանում է պահանջում շատ հստակ, այդ պարզաբանումները պետք է տա իշխանությունը, և ես հուսով եմ, որ ուրեմն դա կլինի առաջիկայում և կլինի հստակ ձևակերպումներով, այլ ոչ թե այն ուրեմն լիրիկական զեղումներով, որոնք մենք ցավոք սրտի սովորենք տեսնել։ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովը հայտարարել էր, թե հայ գործընկերոջ հետ բանակցություններում քննարկվում է կոնկրետ և իրական պահեր։ Հայաստանի համար կարևոր են կարգավիճակն ու անվտանգությունը, ինչը նշանակում կարգավիճակ հասկանալի է, իսկ ինչ է անվտանգությունը։ Համանախագահներն են այդ պահը ցանկանում հասկանալ։ Ղարաբաղի հայերը մեր քաղաքացիներն են և նրանց անվտանգությունը կապահովի ամբողջ ծավալով։ Դա մեր պատկերացումն է, իսկ ինչպիսին է հայկական կողմինը, հարցրել է Մամեդյարովը։ Մամեդյարովի հարցազրույցին արձագանքելով արտգործնախարարության մամուլի քարտուղար Անան Աղդալյանը հիշեցրել է Զոհրաբ Մնացականյանի հայտարարությունը, որ կարգավորման հիմքը Արցախի ժողովրդի կարգավիճակի որոշման իրավունքի ճանաչումն է, առանց հարկադրանքի և սահմանափակումների։ Դա նշանակում է, որ Արցախի ժողովուրդը կարող է ընտրել ցանկացած տարբերակ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունից և իրավազորությունից դուրս։ Տարբերակները, որոնք չեն ապահովում այս իրավունքի իրականացումը, չեն կարող ընդունելի լինել Հայաստանի համար, շեշտել է Անան Աղդալյանը։ Ըստ նրա, հայերի հանդեպ Ադրբեջանի վարած ատելության քաղաքականությունը ցույց է տվել իրերի իրական վիճակը։ 30 տարից ավել ձգվող իր հայատյաց քաղաքականությամբ
Փաստել է, որ որևէ պարագայում չի կարող ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Ես պարզապես մեկ օրինակ բերեմ, վերջերս Ադրբեջանի նախագահը նշում էր, որ մեղադրում էր հայերին Սումգայիթի հակահայկական ջարդերի կազմակերպման և իրականացման մեջ։ Նման միջավայրում անգամ ավելորդ է դիտարկել Ադրբեջանի կողմից հայ ժողովրդի անվտանգության երաշխավորման հնարավորությունը։ Սա իրողություն է, որը, գիտեք, գեղեցիկ ձևակերպումները պարզապես հնարավոր չէ քողարկել։ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորողն է եւ Արցախի անվտանգությունը ենթակա չէ զիջման։ Չի կարող լինել որևէ իրավիճակ եւ Արցախի ժողովուրդը մնա առանց պաշտպանության համար անհրաժեշտ անվտանգության գծերի։ Նիկոլ Փաշինյանը պաշտոնապես ներողություն է խնդրել Նարդոսից նրա հրաշալի պատմվածքը Թումանյանին վերագրելու համար։ Facebook-ում իր գրառման մեջ վարչապետը նաև նշել է. «Մնացած մասով ամեն ինչ ճիշտ է. Կանանց եւ երեխաների նկատմամբ բռնության արդարացման որևէ փորձ ապազգային գործունեություն է. Հայաստանը միջնադարյան խավարի երկիր ունենալու անիրագործելի երազանք. Թույլ չենք տա»։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է կազմելով 477 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 533 դրամ, բրիտանական ֆունտը 640 դրամ է, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 66 լումա։ Հանգստյան օրերին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը բարձրանալու է։ Երևանում շաբաթ և կիրակի օրերին տեղումներ չեն սպասվում։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում սպասվում է 1-3, վաղը ցերեկը 5-7 աստիճան տաքություն։ We'll be right back.